Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգարժան նախարար, հարգելի գործընկերներ։ Իմ գործընկերները շատ արդեն հանգամանալից անդրադարձան այս հարցի քաղաքական նպատակահարմարության, պայմանավորվածությունների եւ ընդհանուր առմամբ այս որոշման հանգելու անհրաժեշտության մասին։ Բայց ամեն դեպքում մենք պետք է խոսենք նաեւ հետեւյալ բաների մասին, որ իրոք վատ նախադեպ կարող է ստեղծվել մեր երկրում, երբ ինչ-ինչ քաղաքական պայմանավորվածությունների հետևանքով կարող ենք իրականացնել մեր պետական համակարգում կառուցվածքային փոփոխություններ և բերելով խորհրդարան նման օրինագծեր փորձենք փոխել մեր ընդհանուր գործադիր մարմինների բովանդակությունը, կառավարման համակարգը և հաշվի չառնելով այդ համակարգի արդյունավետությունը նաև փորձենք պահի թելադրանքով, այսօր կոալիցիայի Հայ Հեղափոխական Դաշնակցության հետ ուրեմն փոխում ենք այսպես, այսօր կոալիցիա չէ, փոխում ենք այնպես։ Ուտեք, եթե օպտիմալացումը շարունակում է մնալ մեր կառավարության գերակա գործում, ուրեմն մենք պետք է գնանք հակառակ ճանապարհով, այսինքն մենք պետք է գնանք կրճատումների ճանապարհով, մենք պետք է գնանք միավորումների ճանապարհով, այլ ոչ թե տարանջատումների ճանապարհով։ Օրինակ, քիչ առաջ իսկ լրագրողները հարց են տալիս, ասում են, դուք կոալիցիան չեք, դրա համար եք դեմ, կամ ունեք ինչ-որ անձնական դրդապատճառներ, ասում եմ, իհարկե ոչ, իհարկե մենք եկել ենք այս եզրահանգման, և եթե մենք այսօր քննարկել ենք և որոշել ենք նման դիրքորոշում ունենալ, դա իրոք սկզբունքային մոտեցում է, և այլ մոտեցումները այստեղ փնտրել պետք չէ։ Ես շատ ցավով եմ մոտենում այս հարցերին այն առումով, որ մեր քաղաքացիները մեզ հետևում են և նայում են, թե ինչ է կատարվում խորհրդարանում, ինչպիսի դիրքորոշումներ են։ Ես կարծում եմ, մեր երկրի խնդիրները չեն միակ նախարարություններ միավորելու և նախարարությունները տարանջատելու մեջ։ Մենք ունենք շատ ավելի լուրջ խնդիրներ, որոնց մասին այստեղ խոսել ենք և ամենօր խոսում ենք, բայց որևէ բան այս պահին չի փոխվում։ Ես օրինակ ունեմ կոնկրետ առաջարկ և կուզենամ այս առաջարկը հնչեցնել ամբիոնից։ Օրինակ ես առաջարկում եմ, եթե օպտիմալացումն է մեր քաղաքականությունը, ես առաջարկում եմ կրճատել Սփյուռքի նախարարությունը և միացնել Արտաքին գործերի նախարարությանը։ Ինչի համար ենք մենք պահում մի նախարարություն, որի գործառույթները կարող են իրականացնել շատ բարձր մակարդակով Արտաքին գործերի նախարարությունը։ Եկեք գնանք այս ճանապարհով, մեկը միավորենք, մյուսը տարանջատենք։ Այսինքն պետք է լինի որոշակի տրամաբանություն այս ամենի մեջ, որը չկա։ Եվ ես զարմանում եմ, որ կառավարությունը չբերեց որևէ մեկ հիմնավոր պատճառ վիճակագրության, կառավարման արդյունավետության և մի շարք այլ հարցերի շուրջ, որոնցով մենք կարող ենք ավելի հասկանալի դարձնել մեր ընտրողների համար, մեր քաղաքացիների համար այս տարանջատումը։ Եվ իհարկե, այն հարցը, որ բյուջեի վրա ավելացում չկա, կարող է օրինակ մեկին կրճատենք, կարող է խնայող գումարներով ինչ-որ գումար առանձնացնենք և այդ գումարներով երկրորդ նախարարին արդեն գումարներ տրամադրենք և դա բյուջեի վրա չհասնի, բայց չէ՞ որ այս ամենը պետք է ավելի կոնկրետ ներկայացնել, ավելի հստակ, որպեսզի ավելի հանգամանալից և պատրաստակամությունը մեր լիներ ավելի ուրիշ ձև։ Ես չեմ ուզենա չարաշահել ձեր ժամանակը, բայց նաև կուզենամ առաջարկել այս զարգացում բարի վրա, մեր գործընկերները առաջարկեցին այս հարցին, զարգացում բարը կարող է կիրառվել բոլոր նախարարություններում, առողջապահության զարգացման նախարարություն, մշակույթի զարգացման նախարարություն, իհարկե այս բարերից ամենևին այնպես չի, որ մենք ոնց որ ժողովրդն ասում կախվում ենք բարերից, բայց բարերը ինքստինքյան արդեն իսկ խոսում է նրա մասին, որ զարգացում բարն էլ այստեղ անիմաստ կիրառվում է և կարծում եմ ընդհանրապես կապ չունի տարածքային կառավարման, գաղափարախոսության և իրականացման գործառույթների հետ։ Այսքանը։